Եթերում լուրել է ատվականն է, բարև ձեզ։ Կապան Նորաշենիկ ավտոճանապարհին մարտի 10-ին ժամը 14:20-ին տեղի է ունեցել խոշոր ճանապարհատրանսպորտային պատահար։ Օխտարի միջնակարգ դպրոցի աշակերտներին և անձնակազմին տեղափոխող ՊԱԶ Մագնիշի ավտոբուսը շրջվել է ձորը։ Դեպքի վայրում պարզվել է, որ ավտոբուսը դուրս է եկել ճանապարհի երթևեկելի հատվածից և կամրջից մոտ 5 մետր բարձրությունից ընկել աճանանգետը։ Ըստ փրկարարության տվյալների, կապանի բժշկական կենտրոնն է տեղափոխվել 25 տուժած ավտոբուսի վարորդը, դպրոցի 9 աշխատակից և 15 աշակերտ։ Հիվանդանոցում արձանագրվել է 1970 թվականի ծնված ուսուցիչ ԹԴ-ի մահը։ Տուժածները տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ են ստացել։ Դեռևս պարզ չէ, թե վթարի պատճառը որն է եղել։ 277 դիպլոմ և գովասանագիր ունեցի աշակերտներին դպրոցականների առարգայական օլիմպիադաների մարզային փուլի արդյունքների համար։ 118 աշակերտ իրավունք է ստացել մասնակցելու հանրապետական փուլին, որը վերջերս է մեկնարկել։ Մանրամասները տեսանյութում։ Դպրոցականների առարգայական օլիմպիադաների մարզային փուլի արդյունքները ամփոփված են։ Կապանի և Քաջարանի լավագույն օլիմպիականները մարզկենտրոնի թիվ 7 հիմնական դպրոցի դահլիճում պարգևատրվեցին դիպլոմներով և գովասանագրերով։ Մարզի մյուս քաղաքների աշակերտները իրենց պարգևները կստանան մոտ օրերս։ Մասնակցել եմ գրականության օլիմպիադային, շատ եմ սիրում գրականությունն ու ուսուցիչս եմ նույնպես ուղղորդել։ Պատրաստվում եմ ու մարզային փուլին անցել եմ, պետք է մասնակցեմ հանրապետական փուլին։ Հայց եկեղեցու պատմություն առարկաներ, դասեր բավականին կարճ են, հասկանալի են, թեև նրբություններ կամ, որ օլիմպիադաների ժամանակ պետք է ուշադրություն դարձնենք, բայց միևնույն ժամանակ մեկ շատ հետաքրքիր առարկա է, այդպես որոշեցի, որ հենց այդ առարկան պետք է սովորեմ։ Մարզային փուլի օլիմպիադային մասնակցել են 46 դպրոցների աշակերտներ, որոնցից դիպլոմներով և գովասանագրերով պարգևատրվեցին 277 հոգի։ Ուսուցչուհիս շատ է ինձ օգնում, մենք տարբեր նախորդ տարիների թեստերն ենք լրացնում միասին ու ըստ դրա կարողանում եմ ծանոթանալ թեստերի հետ, կարողանում եմ իմանալ ինչպիսի հարցեր են լինում և այլն։ Ուսուցիչից եմ սկսել, ուսուցիչը կարելի ասած դրդել է մեզ, մենք էլ ցանկացանք մեր ուժերը փորձենք ու ստացվել է քաղաքային առաջին տեղն ենք բռնել համանքային թեստերը։ Այս տարվանը համատաբար ավելի հեշտ էր, քան անցած տարվանը։ Ուսուցիչն էլ մեծ կապ ունի, սերն էլ առարկայի հանդեպ մեծ կապ ունի և իրար հետ ստացվում է։ Ընդհանուր առմամբ արդյունքները գոհացնող են, սակայն մարզի աշակերտները նախորդ տարիներին ավելի բարձր նշաձող էին սահմանել։ Կան որոշ առարկաներ, որ միավորները բարձր չեն ուղղակի և ես իմ խոսքում նշեցի, որ պետք է մեծ ուշադրություն դարձնենք այդ միավորների բարձացման ուղղությամբ, գիտելիքները լինեն ավելի կայուն, որպեսզի երեխաները կարողանան և հանրապետական փուլում և ընդհանրապես իրենց գիտելիքների առումով լինեն ավելի հաստատուն և կայուն։ Ինձ հատկապես գոհացրել է պատմություն առարկայի, հայոց եկեղեցու պատմության և նախնական զինվորական պատրաստություն առարկայի ցուցանիշները։ Կուզենայի, որ մեր ուսուցիչները այս ընթացքում մեծ ուշադրություն դարձնեն կենսաբանություն առարկային, քիմիա առարկային, աստղագիտությանը, ինֆորմատիկային, որոնց ցուցանիշները այդքան էլ գոհացուցիչ չեն։ Դպրոցականների առարգայական օլիմպիադաների հանրապետական փուլը արդեն մեկնարկել է, Սյունիքից կմասնակցի 118 աշակերտ։ Բնականաբար 30 կամ 35 հոգանոց դասարանում ուսուցիչը միևնույն դասն է պարապում, իսկ օլիմպիականները ինչու՞ չէ նաև ինքնակրթության, լրացուցիչ աշխատանքի շնորհիվ են, որովհետև հատկապես բնագիտամաթեմատիկական առարկաների շրջանակներում մենք տեսնում ենք, որ խնդիրները բավական բարդ են։ Այս տարի նաև նորամուծություններ տեսական և գործնականը կենսաբանություն առարկայից, նաև մարզային փուլում, և եթե արդեն մեր լաբորատորիաները վերազինվեն բոլոր դպրոցների, շատ ավելի բարձր ցուցանիշներ կլինեն։ Երևան մեկնող աշակերտներից ուսուցիչները և դասընկերները սպասում են բարձր արդյունքների։
Միջազգային անցուդարձից Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչն ասել է, որ չի կարող երաշխավորել, որ իր երկիրը զերծ կմնա հակառուսական պատժամիջոցներին միանալուց։ Սերբիայի անվտանգության խորհրդի նիստում հստակ քաղաքականություն է որդեգրվել Ուկրաինայի հակամարտության վերաբերյալ։ Մենք չափազանց ուշադիր ընտրել ենք ամեն մի բառ և մեր քաղաքականությունը, ինչի համար երբեմն գինենք վճարում, ասել է Վուչիչը։ Ռուս-ուկրաինական պատերազմի մեկնարկից ի վեր նախագահը դիմել է երկրի ժողովրդին և ասել, որ Սերբիան ճանաչում է Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը, բայց չի միանա հակառուսական պատժամիջոցներին։ Միջազգային մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ուկրաինան ստացել է ԱՄՆ-ի և Գերմանիայի կողմից խոստացված երկու Patriot հակահրթիռային պաշտպանության համակարգերից մեկը, սակայն այնտեղ շահագործման չի դրվել։ Հաղորդել է Financial Times պարբերականը։ Վրաստանի խորհրդարանը մերժեց օտարերկրյա գործակալների վիճահարույց օրինագիծը, որը վերջին օրերին բողոքի ցույցերի և ընդհարումների առիթ է դարձել։ Խորհրդարանն առաջին ընթերցմամբ ընդունել է նախագիծը, սակայն երկու օր տևած լայնածավալ ցույցերից հետո վրացական երազանք իշխող կուսակցությունը որոշել է այն այլևս չքննարկել։ Համբուրգի Եհովայի վկաների կենտրոնում միանց կրակ է բացել հավատացյալների վրա։ Զոհվել է առնվազն 8 մարդ, այդ թվում հարձակումը նախաձեռնած անձը, ով ըստ ոստիկանության հավանաբար ինքնասպան է եղել։ Իսրայելի պաշտպանության բանակը գործողություն է իրականացնում Հորդանանգետի արևմտյան ափի Նահալին քաղաքում, որտեղից մեկ օր առաջ ժամանել էր Թել Ավիվում կրակոցներ իրականացրած պաղեստինցին, ասվում է Իսրայելի պաշտպանության բանակի տարածած հաղորդագրության մեջ։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության կառավարիչների 35% խորհուրդը Վիեննայում Ռաֆայել Գրոսիին վերընտրել է գլխավոր տնօրենի պաշտոնում։ Նա կղեկավարի կառույցը մինչև 2027 թվականի դեկտեմբերի 2-ը։ Մարզաշխարհի նորություններից կայացել են Եվրոպա լիգայի 1/8 եզրափակիչի հերթական հանդիպումները։ Առաջին խաղում իտալական Ռոման 2 անպատասխան գնդակ է ուղարկել Ռեալ Սոսեդադի դարպասը։ Յուվենտուսը նվազագույն հաշվով հաղթել է Ֆրայբուրգին, իսկ Լոնդոնի Արսենալը 2-2 հաշվով է ավարտել հանդիպումը Լիսաբոնի Սպորտինգի հետ։ Մանչեսթեր Յունայթեդը 4-1 խոշոր հաշվով առավելության է հասել Բետիսի նկատմամբ։ Մարզական մյուս լուրերը համառոտ տեսաշարով։ Հունահ հռոմեական ոչի իմշամարտի Հայաստանի մինչև 23 տարեկանների հավաքականը կմասնակցի Եվրոպայի առաջնությանը, որը կանցկացվի մարտի 13-ից 19-ը Ռումինիայի մայրաքաղաք Բուխարեստում։ Ֆուտբոլի Հայաստանի առաջին խմբի առաջնության 20-րդ տուրում Կապանի Սյունիքը հյուրընկալվելիս 0-3 հաշվով պարտվել է Արարատ 2-ին։ Հուլիսի 21-ից 23-ը Երևանում կանցկացվի վոլեյբոլի տղամարդկանց Եվրոպայի մինչև 22 տարեկանների առաջնության ԵՆԹԽՄԲ-ի մրցաշարը, որում Հայաստանի հավաքականը կմրցի Ֆրանսիայի, Պորտուգալիայի և Դանիայի հավաքականների հետ։ Սերբիայում ընթացող շախմատի Եվրոպայի անհատական առաջնության 7-րդ տուրում հաղթել են Հայկ Մարտիրոսյանը և Ռոբերտ Հովանիսյանը, ովքեր այժմ ունեն 5-ական միավոր։ Առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին մարտի 11-ից 12-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հնարավոր է նաև քամու ուժգնացում մինչև 12-ից 15 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը կբարձրանա 7-ից 10 աստիճանով։ Եթերում լուրեր լրատվականներ, հաջողություն։